Հարգելի լրագրողներ, շնորհակալ եմ։ Ուզում եմ ձեր միջոցով հայտարարություն անել եւ դիմել Ազգային ժողովի բոլոր պատգամավորներին ու նաեւ սրա մասին տեղեկացնել մեր հանրությանը։ Ուրեմն ունենք նման խնդիր, ունենք ազգությամբ եզդի Հայաստանի Հանրապետության քաղաքացի տղա, ով 27 տարին լռնալուց հետո 2025 թվականին վերադարձել է Հայաստան, որպեսզի վճարի 8 միլիոն դրամ եւ ծառայի մեկ ամիս, այսպիսով կատարի իր պարտավորությունը, բաց թողած ծառայությունը լրացնի ծառայելով, սակայն օրենքը նրան թույլ չի տվել անցնել պարտադիր զինվորական ծառայություն, որովհետև 2025 թվականին դեռևս այդ պահին գործող օրենքով սահմանվում էր, որ օրենքից կարող են օգտվել այն անձինք, ում 27 տարին լրացել է օրենքի ընդունման պահին, այսինքն 24 թվականին։ Դրանից հետո մենք 2026 թվականի հունվարին փոխել ենք եւ այդ կարգավորումը հանել ենք։ Ով երբ դառնա 27 տարեկան, կարող է վերադառնալ, ծառայել եւ կամ վճարելով ազատվել քրեական պատասխանատվությունից։ Սակայն այս տղան 2025 թվականի դեկտեմբերից գտնվում է կալանքի մեջ, անազատության մեջ եւ իր պատիժն է կրում արդեն 7 ամիս ժամկետով։ Հիմա այլ տղաներ, ովքեր խուսափել են պարտադիր զինվորական ծառայությունից, իր նույն տարիքում գտնվող, հնարավորություն ունեն վերադառնալ, վճարել կամ ծառայելով մարել իրենց պարտքը եւ չդատապարտվել, բայց այս տղան եւ նրա նման եւս 16 տղաներ չեն ունեցել հնարավորություն ծառայությունով մարելու իրենց պարտավորությունը եւ այսօր գտնվում են կալանքի մեջ, անազատության վայրում։ Ես սրա մասով նաեւ տվյալ քաղաքացու եղբայրը դիմել է վարչապետին քարոզարշավի ժամանակ, ես կազմել եմ օրենքի նախագիծ, ըստ որի բացի հետախուզվողներից նաև կալանքի մեջ գտնվող տղաները կարող են օգտվել այս կետից, այսինքն ծառայելով մարել իրենց պարտքը եւ ազատվել պատժի հետագա կրումից։ Հիմա կառավարությունում հարցը ստացել է դրական եզրակացություն, բայց չի ներառվել այս արտահերթ նիստերի օրակարգում Անդրանիկ Քոչարյանի դեմ կարծիք ունենալով պայմանավորված։ Ես սրա մասով, սրա համար ես հիմա խնդրում եմ Ազգային ժողովի պատգամավորներին ստորագրել, ես հիմա ստորագրելու համար անհրաժեշտ փաստաթղթերը հավաքել եմ եւ ստորագրահավաք եմ անում։ Խնդրում եմ իմ գործընկեր պատգամավորներին միանալ, որպեսզի մենք կարողանանք արտահերթ նիստ անել այս հարցը քննարկելու համար մեր մյուս արտահերթ նիստը ավարտվելուց հետո, այսինքն վաղը մենք ունենք արտահերթ նիստ, դրա ավարտվելուց հետո եւս մեկ նիստ գումարենք եւ այս հարցը լուծենք։ Սա հնարավորություն կտա մեր տղաներին, ովքեր 16 տղաներին, ովքեր այսօր գտնվում են անազատության մեջ, կոնկրետ այս տղան 6 ամիս, 7 ամիս ժամկետով արդեն անազատության մեջ է, կկարողանա ծառայությունով իր պարտքը մարել եւ այսպիսով ազատվել պատժի հետագա կրումից, ինչը նաեւ բխում է արդարության վերականգնման սկզբունքից եւ ինչու եմ սա համարում, որ պետք է արտահերթ արվի, որովհետեւ եթե չանենք արտահերթ, այս հարցը դուրս կմնա այս ազգային ժողովի օրակարգից եւ հնարավորություն չենք ունենա այն ընդունել։ Ես եւս մեկ անգամ խնդրում եմ եւ մեր քաղաքացիներին, ովքեր կողմ են եւ մարդասիրական թե պետական շահի առումով կողմ են նախագծին, կխնդրեմ, որպեսզի տարածեն եւ ուղարկեն իրենց ծանոթ պատգամավորներին, խնդրելով, որպեսզի նրանք նույնպես ստորագրեն եւ միանան այս ստորագրահավաքին, որպեսզի հնարավորություն լինի հարցը լուծել։ Ինչով եք զբաղվելու պատգամավոր չլինելուց հետո։ Ես դեռ չեմ որոշել, բայց որոշ ժամանակ ամեն դեպքում պետական պաշտոններ զբաղեցնելու ցանկություն չունեմ։ Բայց առաջարկ եղել է ձեզ կառավարություն։ Ես ցանկություն չունեմ։ Բայց առաջարկ եղել է մեր։ Ճիշտն ասած, ես այդ թեման չեմ էլ բացել, այնպես որ ես 8 տարի արդեն աշխատում եմ ազգային ժողովում, ունեմ տասնյակ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք կատարվել են, ես իմ աշխատանքից գոհ եմ, հիմա կցանկանամ մի փոքր ցանկություն չունեք, հիասթափված եք ՔՊ-ից։ Չէ, ես ուղղակի ցանկություն չունեմ։ Արդեն ասացի, որ 8 տարի աշխատում եմ ու ինտենսիվ, ունեցել եմ բազմաթիվ նախագծեր, ցանկանում եմ հանգստանալ։ Նման ցանկություն չունեմ։ Սարգսյան, ինչպես եք վերաբերվում, որ Ալեն Սիմոնյանը չընտրվեց ԱԺ նախագահ։ Նորմալ եմ վերաբերվում վարչության որոշմանը։ Իսկ ձեր ներդրումը այդտեղ կա, պարոն Սարգսյան, արդյոք ձեր միջև եղած հակամարտությունը կամ լարվածությունը դեր է խաղացել այս ամեն ինչում։ Չէ, ես չեմ ասում մասնակցել եք, ասում այս լարվածությունը կարծում եք դեր է խաղացել։ Իսկ Ռուբեն Ռուբինյանը լավ ղեկավար կլինի ազգային ժողովում։ Հուսանք այո։ Հուսանք այո։ Մեծ հույսեր։ Երևանի փողոցներում։ Իսկ հանրային գործունեություն քաղաքական։ Հանրային գործունեությամբ զբաղվելու ցանկություն չունեմ այս փուլում, ցանկանում եմ հանգստանալ։ Ինձ թվում է հանգստից հետո вообще ցանկություն չեմ ունենա։ Պարոն Սարգսյան, ձեր հարաբերությունները դեռ լարված են ձեր եւ Ալեն Սիմոնյանի։ Մեր հարաբերությունները նորմալ են։ Այսինքն լարվածությունն անցել է։ Նորմալ է մեր հարաբերությունը, լարվածություն, այսինքն լարվածություն չկա։ Բայց այն ժամանակ ասել էիք, որ չենք խոսում, ես հարց էի ուղղել մի քիչ։ Դա բայց դες չի նշանակում, որ լարված են։ Հա, այսինքն չեք խոսում, լարվածություն չկա։ Լարվածություն չկա։ Ընկերներ չեք։ Գործընկերներ ենք, պատգամավորներ ենք։ Ես էլ ինքն էլ։ Տեսնեք, կբարևեք։ Իհարկե։ Իսկ Ռուբինյանի ԱԺ նախագահ թեկնածությունը, որ առաջադրվել է, ո՞նց եք վերաբերում։ Շատ լավ։ Կարծում եք լավ նախագահ։ Հուսանք այո, կարծում եմ այո։ Այսինքն հակառակը կարծելու պատճառ չունեմ առնվազն ու հաջողություն եմ մաղթում պարոն Ռուբինյանին ի շահ մեր պետության։ Պարոն Սարգսյան, դուք ասում եք ոչ մի տեղ ինձ չեք տեսնելու, ես դադար եմ վերցնում ժամանակավորապես, քաղաքական դաշտում նկատի ունեմ, բայց ամեն դեպքում դուք նախաձեռնություններով եք հանդես գալիս, ասում եք բանակում լուրջ խնդիրներ կան, դուք ստանձնել եք այդ պարտավորությունը։ Ինչու այս դեպքում չեք ուզում ձեր ներդրումն ունենալ, ձեր խորհուրդները հաշվի չեն առնվում թիմի կողմից եւ վիրավորված եք այդ առումով։ Եմ ունեցել, դա արել եմ, որքան հնարավոր է եղել դա անելու փակ դռների հետևում առանց հրապարակային, դա փորձել եմ անել ու բազմաթիվ խնդիրներ ստացվել են այդ ճանապարհով։ Այն պահից սկսած, երբ ոչ հրապարակային սպառվել է արդյունքի հասնելու ճանապարհներն ու միջոցները, սկսել եմ դրա մասին բարձրաձայնել, որպեսզի գոնե դրանից հետո մեր գործընկերները իրար գան ու որևէ գործ անեն մեր ժողովրդի համար։ Եղել է հարցեր, որ լուծվել է հրապարակելուց հետո, եղել են հարցեր, որ ցավոք մինչև այս պահը չեն լուծվել։ Ձեր առաջարկությունները, որոնք պարբերաբար ներկայացնում եք նաև լուսանկարների տեսքով, արձագանքներ կան այս առումով։ Օրինակ, կազինոների ինքնարգելափակման միջոցի օրենքը, գիտեք, ընդունվել է, մոտ օրերս այն արդեն կգործի, հազարավոր քաղաքացիներ, ովքեր կործանվում են, պարտքերի մեջ են, ինձ ամեն օր նամակներ են գրում, ճիշտն ասած, ու ասում են, սպասում ենք այդ օրենքը երբ է գործելու, ասում եմ, խի չեք դադարեցնում խաղալ, ասում են, չենք կարողանում, վարակված ենք այդ մոլուցքով տարեք, դա ինքը իրականում հիվանդություն է, ու սպասում են այդ օրենքի կիրառման, այսինքն կապը քաղաքացիների հետ պահում եմ, կշարունակեմ պահել, հետ օրենսդրական մոնիտորինգը իմ օրենքների հետ կապված կանեմ ու եթե կարիք լինի ընթացս իմ գործընկերներին ու պատգամավորներին ազգային ժողովի կփորձեմ իմ խորհուրդներով օգնել ի շահ մեր ժողովրդի։ Առաջարկությունների մասով ասում եք կան հարցեր, որոնք ներկայացնում եւ իրար չեն գալիս։ Ինչով է պայմանավորված, որովհետեւ ասում են, որ ձեր դեմ լարվածությունը նաև պայմանավորված էր դրանով, որ դուք խոսում եք այնպիսի խնդիրների մասին, որոնք պետք չէ խոսել հանրության առջեւ։ Դե հիմա տեսեք, օրինակ այս վերջին նախագիծը, որ ասում եմ, պարոն Քոչարյանի հետ հանդիպել եմ, դա պետք է ներառվեր այս ազգային ժողովի օրակարգում, լսում եք։ Հիմա ասում եմ հետեւյալը, 27 տարեկան տղան մեր օրենսդրությամբ կարող է ծառայել եւ ազատվել պատժից։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր հետախուզման մեջ են, կարող են ծառայել ու ազատվել պատժից։ Ասում եմ, նույն հնարավորությունը տանք նաև պատիժը կրողին։ Այսինքն նույն հոդվածով, եթե հետախուզվողը փախածը, կոպիտ ասած, այն մարդը, ով Հայաստանից դուրս է գտնվում տարիներով, կարող է օգտվել այս հնարավորությունից, բայց այն անձը, ով կամավոր եկել ներկայացել է, հիմա գտնվում է անազատության մեջ, չի կարող օգտվել։ Այսինքն տանք նրան ծառայելու հնարավորություն, համ ինքը կշահի, դեռ պետքա տարուկես նստի, չի նստի, պետությունը ամեն ամիս իր վրա 300,000 դրամ սննդի գումար է ծախսում եւ այլ ծախսեր անում, այդ ծախսերը չի անի, մի բան է պետությունը օգուտ կստանա, այսինքն կստանա հավելյալ զինծառայող, հետագայում հավելյալ պահեստազորայինում կկանչի 25 օրյա հավաքների եւ ֆինանսական մուտքեր, այսինքն կվճարես քաղաքացին։ Այսինքն պետության շահը միանշանակ է, պետությունը համ ծախսերից նա կրճատվում, համ հավելյալ զինվոր ու փող է ունենում։ Պարոն Քոչարյանը ասում է, չեմ ուզում։ Ասում եմ, բայց քո համար չի, այն է չէ, այդ գումարը քեզ են տալու կամ այդ զինծառայողը քո զինծառայողն է։ Մեր պետության շահը ասում է, որ մեզ պետք է ավել զինծառայող, ավելի քիչ կալանավոր ու ավել ֆինանսական միջոցներ։ Ինչու ես դեմ։ Ասում է, դեմ եմ։ Ու առանց հիմնավորման հարցը չի ներառվել, այսինքն այս ստորագրահավաքը հիմա որ ես անում եմ, սրա կարիքը չէր լինի, որովհետև փոխվարչապետի մոտ քննարկումների արդյունքում կառավարությունը տվել է դրական եզրակացություն, կա կոմիտեի դրական եզրակացությունը, խոսել եմ վարչապետի աշխատակազմի ղեկավարի հետ, խնդրել եմ, որպեսզի հարցը ներառվի այս արտահերթ նիստում, տվել է իր համաձայնությունը, հետագայում, քանի որ պարզվել է պարոն Քոչարյանը առանց պատճառի դեմ է, չի ներառվել։ Հիմա ես դրա համար խնդրում եմ, այսինքն լրացուցիչ աշխատանք եմ անում, լրացուցիչ ստորագրահավաք եմ հիմա անում, մեր պատգամավորներն էլ լրացուցիչ պիտի էլի գան արտահերթ նիստի, մի անձի քմահաճույքի պատճառով, ով պետական շահը դրել է մի կողմ, սեփական ամբիցիայով ասել է, որ ես դեմ եմ։ Ունեք ինչու այդպես է տրամադրվածությունը ձեր հանդեպ կամ ձեր ներկայացրած նախագծերի հանդեպ։ Էսի ես իրան էլ եմ ասում։ Հիմա մեր ժողովրդին, էս ինձ չի պետք էս օրենքը։ 16 տղա կա, ովքեր բանակից ծառայությունից խուսափելու համար վերադարձել են, չի տրվել նրանց հնարավորություն ծառայությունով մարելու իրանց պարտքը։ Հիմա ես ուզում եմ տանք։ Ինձ չի պետք։ Պետք է այս տղեքին, իրանց ընտանիքի անդամներին ու պետությանը, որ չունենա ավել 16 հոգի կալանավոր, փող չծախսի ու ավել զինվոր ունենա։ Պետությանն է պետք, իրան էլ եմ ասում, ասում եմ ինձ սրանով վատություն չես անում։ Հիմա այս օրենքը որ չընդունվի, դուրս մնա շրջանառությունից։ Իմ կյանքում բան չի փոխվելու։ Բայց պետությունը տուժելու է, քաղաքացիները տուժելու են։ Ու եթե նախընտրական փուլում բոլոր պատգամավորները, բոլոր քաղաքական գործիչները գնում են ամեն քաղաքացու հետևից, չէ, ասում են ինչ խնդիր ունես, լուծենք, պրոբլեմ չունես դու, քո հարցը կքննարկենք։ Հիմա եկել է ընտրությունները անցել է, եկել է հարցը լուծելու ժամանակը։ Բախի չենք լուծում։ Քմահաճույքի պատճառով։ Սարգսյան, դուք վարչության որոշումը ողջունում եք, թե այնուհանդերձ մտածում եք, որ սխալ որոշում է կայացրել Ալեն Սիմոնյանի։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցով, նորմալ եմ վերաբերվում։ Չեմ քննարկել, իրականում դետալների մեջ չեմ մտել։ Եվ քրեական գործ հնարավոր հարուցման մասով կարող է զարգացումներ լինել, ովքեր որ ԿՊ-ից հեռանում են, քրեական գործեր է հարուցում, եւ Փաշինյանը ակնարկել էր այդ մասին, եւ հարաբերությունները ինչպիսին են Փաշինյանի։ Նորմալ։ Շփվել եք եւ հեռանալուց հետո։ Ես չեմ հեռացել։ Մտադրություն չունեմ։ Իմ հարաբերությունները բոլորի հետ շատ լավ են, նորմալ են։ Կան մասնավորապես Փաշինյանի հետ։ Ուղղակի չկա, նորմալ լավ հարաբերությունների մեջ եմ։ Երբ եք վերջին անգամ նրա հետ խոսել։ Չեմ հիշում։ Իսկ ում հետ հարաբերություններ չկան։ Բոլորի հետ լավ են իմ հարաբերությունները։ Նորմալ է եւ կան մարդիկ, ում հետ հարաբերություններ չկան։ Դե օրինակ կա ինչ-որ փուլ, որ ինչ-որ մարդկանց հետ չեմ շփվում, բայց նորմալ է։ Թշնամիներ չունեմ։ Անդամների մեջ էր խնդիրը։ Խնդիրներ չկան։ Դե վարչության որոշումն է դա եղել, դրա մասին բազմիցս խոսացել ենք։ Պարոն Սարգսյան, Նորմալ են իմ հարաբերությունները, բոլորի հետ լավ են։ Այս փուլում ում հետ է լարված, այդ որ ասեցիք։ Չկա լարված հարաբերություն։ Պարոն Սարգսյան, իսկ այդ որ ասում եք նորմալ են հարաբերությունները նաև վարչապետի հետ, վարչապետի ճեպազրույցը կապված ձեր հայտարարությունների մասին։ Ես այս նույն վայրում դրա մասին արդեն խոսել եմ ու ժամանակավրեպ է արդեն։ Շնորհակալ եմ շատ։